փոխանցումը կենտրոն վտանգավոր էր, կարողացան մի փոքր հեռացնել Վանի ֆուտբոլիստները, իբ ակնհայտ է, որ Նոայի ֆուտբոլիստները ավելի հարկեցին ստանդարտը։ Վտանգավոր է։ Երկար փոխանցում դուգան է, տիպված Արարատը ետ փոխանցում կատարեց, գուցե հիմա ինչ-որ բան ստացվի, արված դարմար, և այդ քանը, փոխանցում է կենտրոն, անկյունային է լինելու, թեն դեղին քարտ ունի և պետք է փորձի ավելի կենտրոնացած խաղալ, փոխանցում ռոպեները, որոնք տեղ են ունեցել, առաջին խաղակեսից հետով կմտաց էր, որ միանգամից 4 փոփոխություն է կատարելու Իգնան Տուգանը հրապարակին, հերվից արված, փակում են գնդակը, բայց դեռ գրոյ, փոխանցումը Տուգանը հրապարակ, մտահղացումը վատը չեր, ցում դեպի ձախ, տանգավոր է և քիչ էր մնում հիմա, ախեցին Տուգանը հրապարակ, արված և գնդակը շեղ են թանում, ապոխանցունը, Վանի երկրպագուները, տանգավոր է և անկյունային է, կախել է պետ գնդակը Տուգանը հրապարակ, այդպես էլ վարվեց Եվգենի Օանչյան, տանգավոր է, արված և գնդակ։